Շնորհակալություն, դուք խոսում եք հասարակական կազմակերպության մասին, որի հետ եղել է մշտական պայմանագիր, ովքեր կատարել են ծառայություններ են մատուցել պաշտպանության նախարարությանը, այն է նախապատրաստել են զինվորներին վարորդական պատրաստության դասընթացներին։ Այսօր պաշտպանության նախարարությունը պայմանագրեր ունի մի շարք նմանատիպ այլ կազմակերպությունների հետ, ովքեր մեզ օգնում են նախազորակոչային շրջանում պատրաստել ապագա զորակոչիկներին, որպեսզի նրանք պատրաստ լինեն եւ ստանան վարորդական իրավունք ու ծառայեն Հայաստանի Հանրապետությանը որպես վարորդ զինծառայողներ։ Խնդիրը այսպես է կարգավորվում, այսինքն մենք սա նույնպես դիվերսիֆիկացրել ենք, տարածել ենք եւ կան նոր խաղացողներ, նոր ընկերություններ։ Ինչ վերաբերում է զինկոմիսարիատներին, լուծումը մենք տեսնում ենք ավտոմատացման մեջ, թվայնացման մեջ։ Մենք վերջին 2 տարիների ընթացքում այս ուղղությամբ էական աշխատանք ենք կատարել, այդ թվում նաև ինֆորմացիայի թվայնացման ուղղությամբ, այս փուլում ընթանում են տարբեր տեսակի սերվերների ինտեգրման գործընթացներ եւ սրանց վերջնականացման արդյունքում մենք էապես կփոքրացնենք մարդկային գործոնը, այսինքն մարդկային կոնտակտը բավականին կքչանա, իհարկե վերաբերում է ենթակառուցվածքների վերանորոգումը ոչ միայն զինկոմիսարիատներին, այլև շատ այլ ենթակառուցվածքների։ Հարգելի գործընկերներ, մենք ժառանգել ենք բավականին վատ ենթակառուցվածքներ, սա տարբեր պատճառներ ունի։ Ունենք դեպքեր, երբ դրանք ընդհանուր սովետական են եւ որևէ կոսմետիկ վերանորոգման անգամ չեն ենթարկվել, բայց միևնույն ժամանակ մենք առաջնություն տալիս ենք այն ուղղություններին, որոնք կենսական նշանակություն ունեն զինված ուժերի պաշտպանունակության զարգացման ուղղությամբ։ Կհասնենք նաև դրանց։ Ես շնորհակալ եմ, որ դուք բարձրաձայնեցիք խնդիրը, այո, նման խնդիր ունենք, բայց դա ամենակարևոր խնդիրը չէ, ցավոք, բայց կհասնենք դրան։ Երբ դա դառնա ամենակարևոր խնդիրը, ուրեմն մենք որևէ խնդիր չունենք։